Թող փառավորվի ամենասուրբ երորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Երեք Համլետ եղբայրը զանգեց, ասեց Վաղը քարոզ ես, ես էլ ճիշտն ասած, հիշում եք երևի, որ խոստացել էի ձեզ, որ կանանց մասին պիտի քարոզեմ, ասի դե լավ այդ Համլետ եղբայրը զանգեց, քարոզեմ, հետո Տեր Աստվածը ասեց չքարոզ ես այդ թեմայով, ասի դե լավ, ինչն ա մեր շահը, տենց քարոզն եմ նախապատրաստած, հետիկ քարոզեմ, նորից Տեր Աստվածը ասեց այդ թեմայով չխոսաս, էլ քարոզ չկար, սաղ գիշեր չեմ քնել, համտածել եմ, ինչ պիտի քարոզեմ, վերջը ինքս ինձ ասի դե լավ այդ տղա քնի, եթե Սուրբ Հոգին արգելում ա, Սուրբ Հոգին էլ խոսք կտա էլի, առավոտյան մի կերպ կիսա քննած, կիսա արթուն արթնացա, լողացա սափրվեցի, բան վերջը, աղոթքի ժամանակ կարդացի եկեղեցու այսօրվա նյութը և Աստված տվեց այդ խոսքը, որ հիմա պիտի խոսենք, ուրեմն կարդանք եկեղեցու այսօրվա նյութը գաղատացիներին ուղված թղթի 4-րդ գլխից, ուրեմն 3-ից 18, ես հենց առաջի համայից էլ կարդամ, այս էլ ասեմ, այնքան ժամանակ, որ ժառանգը երեխայ է, ծառայից ոչնչով չի տարբերվում, թեև ամեն ինչի տերն է, այլ խնամակալների և ուսուցիչների խնամքի տակ է, մինչև հոր սահմանած ժամանակը, այդպես էլ մենք, երբ երեխա էինք, աշխարհի սկզբունքների լծի տակ էինք, բայց երբ ժամանակը լրացավ, Աստված ուղարկեց իր որդուն, որ կնոջից ծնվեց և օրենքի տակ մտավ, որպեսի օրենքի տակ եղողներին փրկագնի, որ մենք որդեգրությունն ընդունենք, և քանի որ դուք որդիներ եք, Աստված իր որդու հոգին ուղարկեց ձեր սրտերի մեջ, որ աղաղակում է Աբբա Հայր, ուրեմն այլևս ծառա չես, այլ որդի, իսկ եթե որդի ես, ապա Աստծո ժառանգը Քրիստոսով, այն ժամանակ երբ չէինք ճանաչում Աստծուն, ծառայում էինք նրանց, ովքեր իբնե Աստվածներ չէին, բայց հիմա, երբ ճանաչեցինք Աստծուն, մանավանդ Աստծուս ճանաչվեցինք, ինչպես եք նորից վերադառնում այն տկար ու աղքատ սկզբունքներին, որոնց ուզում եք նորից գերի դառնալ, օրեր, ամիսներ, ժամանակներ ու տարիներ եք պահում, վախենում եմ ձեզ համար, թե միգուցե իզուր եմ աշխատել ձեր մեջ, աղաչում եմ ձեզ եղբայրներ, ինչպես եղեք, որովհետև ես էլ ձեզպես եմ, դուք ինձ ոչ մի վնաս չեք տվել, դուք գիտեք, թե ինչպես առաջին անգամ մարմնի տկարությամբ ավետարանեցի ձեզ, և իմ մարմնավոր փորձության պահին ոչ թե անարգեցիք և առամարեցիք, այլ որպես Աստծո հրեշտակ ընդունեցիք ինձ, ինչպես Հիսուս Քրիստոսին, արդ ինչ եղավ ձեր այն երանությունը, քանի որ կարող եմ ձեր մասին վկայել, որ եթե հնարավոր լիներ, ձեր աչքերը կհանեիք ու ինձ կտայիք, ուրեմն ճշմարտությունն ասելով ձեր թշնամին դարձա, նրանց ջերմեռանդությունը ձեր նկատմամբ բարի չէ, այլ ցանկանում են ձեզ առանձնացնել, որպիսի իրենց համար նախանձախնդիր լինեք, սակայն լավ է, որ բարուն միշտ նախանձախնդիր լինեք, և ոչ թե միայն այն ժամանակ, երբ ես ձեր մեջ եմ, իմ փոքրիկ երեխաներ, որոնց համար նորից երկունքի ցավերի մեջ եմ, մինչև որ Քրիստոսը կերպարանվի ձեր մեջ, կուզենայի ձեր մեջ լինել հիմա և ձայնս փոխել, որովհետև տարակուսանքի մեջ եմ ձեզ համար։ Երբ որ այս հատվածը կարդացի, Սուրբ Հոգին ինձ ուղարկեց հոբի գիրք, որից մի քանի հատվածներ հիմա կկարդանք, այստեղ Պողոս Առաքյալը խոսում է մարմնավոր կամ երեխա եղող հավատացյալների մասին, և պետք է քննենք, թե ինչպես սա դրսևորվում, ինչպես ենք մենք երկար տարիների հավատացյալ լինելով, դեռևս մնում ենք մարմնավոր վիճակով և մնում ենք մանուկ վիճակով։
Հոբի գրքից մի քանի հատվածներ կկարդանք եւ տեսնենք թե Տերը ինչ է ասում։ Տերը ասաց Սատանային. Իմ հոբ ծառային լավ ուշադրություն դարձրեցիր, երկրի վրա նրանման կատարյալ եւ ուղիղ աստվածավախ ու չարությունից խուսափող մարդ չկա։ Ապա Սատանան պատասխանեց Տիրոջը ու ասաց. Միթե հոբը ձրիաբար է Աստծուն, Աստծուց երկնչում։ Չէ՞ որ դու նրա ու նրա տունը եւ նրա ունեցվածքը ցանկապատել ես, օրհնել ես նրա ձեռքերի գործերն ու նրա նախիրները երկրի վրա բազմացել է։ Ահա առաջի բանը, որ բնորոշում է հավատացյալի մանկամիտ լինելը հավատքի առումով, ոչ թե ուղեղի առումով, ոչ թե խելքի առումով, այսինքն մտածելակերպը եւ մարմնավոր լինելը, սա է Սատանայի հոգով եղող հավատն է, հավատը Աստծուն, որպեսզի քեզ լավ լինի, որպեսզի ճոխ ապրես, որպեսզի հարուստ լինես, որպեսզի նեղություն չունենաս, որպեսզի ուրեմն այսինքն ձրի չպաստես, չպաշտես Աստծուն, ես Սատանայի ասածը։ Ուղղակի Աստծուն որպես Աստված, որպես բարիք չհետևես, այլ ինչ որ վարձատրության դիմաց, ինչ որ բանի պատճառով։ Սա մարմնավոր եւ մանկամիտ հավատացյալի ուրեմն բանն է։ Եվ Սատանան բոլոր դարերի ընթացքում միշտ այս թույնը, այս բանը միշտ լսնում է հավատացյալների հոգևոր պաշտամունքի մեջ, հոգևոր կյանքի մեջ եւ եկեղեցու կյանքի մեջ, եւ շատ հաճախ տեսնում ենք, որ հաջողվում է։ Մի քանի օր առաջ մեր տուն երկու աղջիկ էին եկել, երկու քույրեր էին եկել Արցախից, այստեղ ուսանող են, զանգեցին, ասցին հարցեր կա, գանք հանդիպենք, բան, Աստծո խոսքից հարցեր ունեին։ Եվ մի քանի օքի էլ այդպես միացան իրանց եկան, վերջը, եւ հարցից հարց բացվեց, եւ խոսեցին այսօրվա տարածված բաների, եկեղեցիների մասին, որտեղ քարոզներ են լսում ինտերնետով, տեղեր են այսպես հաճախում շատ հավատացյալներ, որտեղ հրաշքներ են լինում, կարծես թե մարգարեություններ եւ այլն, եւ գրքերն էլ շատացել են, որովհետեւ այդ մարդիկ հարուստ են եւ կարողանում են իրենց գրքերը թարգմանել բոլոր լեզուներով, եւ այսօր հավատացյալները հոգեոր սով ունենալով Աստծո խոսքը կարդալուց ավելի շատ կարդում են այդ պայմանականորեն ասած խարիզմատա բողոքական, ինչ եմ ասում պայմանականորեն, որտեղ բոլոր եկեղեցիների մեջ հավատարիմներ կան, բայց այսպես այս վերջի ժամանակների հովերի մասին է խոսքը, եւ այս մտածելակերպը փոխվում է, եւ այս մարդիկ իրանց գրքերի մեջ գրում են, ես էլ եմ կարդացել, լիքը իրանց գրքերից կարդացել եմ, գրում են, որ ամոթ է, որ հավատացյալը աղքատ լինի, իրանք դղյակներ ունեն, որ Դավիթ թագավորը, Սողոմոն թագավորը կերազեին, որտեղից գիտեմ, իրանք են գրում իրանց գրքերի մեջ, հպարտանում են սրանով, ժամացույցներ են կապում $40,000, $150,000 եւ հպարտանում են սրանով, հպարտանում են, որովհետեւ Աստված իրանց օրհնել է եւ իրանք, ահա Սատանայի հոգին, ծրիաբար չպաշտես Աստծուն, օրհնվիր, հարստացիր, այս երկրի վրա ճոխ եղի, ինչի՞ պետք է ձրի պաշտես Աստծուն, եւ այս հոգին մտնում է մեր մեջ, եւ մենք սիրում ենք այս քարոզները, որտեղ մենք էլ ենք մարմնավոր, մենք էլ ենք ուզում հարստանալ, մենք էլ ենք ուզում ճոխ ապրենք, մենք էլ ենք ուզում շքեղ մեքենա քշենք, ուզում ենք, նորմալ է, որ ուզում ենք, բայց նորմալ չի, որ մենք փոխարինում ենք Աստծո պաշտամունքը եւ կապում ենք այս բաների հետ։ Ահա Սատանան ասեց, հոբը քեզ պաշտում է, որովհետեւ դու իրան օրհնել ես եւ շատ ես հարստացրել, եւ Աստված թույլ տվեց, որպեսզի հոբի ամբողջ ունեցվածքը Սատանան վերացնի, բայց Սատանան վերացրեց հետաքրքիր ձևով, հետաքրքիր ձևով, ուզում եմ կարդամ էլի մի քանի հատված, 16-րդ տունը առաջի գլխի 18-ից 19-րդ տները կարդանք, միշնախոսում էր, մեկ ուրիշն էլ եկավ և ասաց, երկնքից Աստծո կրակը իջավ և այրեց հոտերն ու ծառաներին, նրանց վերջը տվեց, և միայն ես ազատվեցի ու եկա, որ քեզ պատմեմ։ Երբ սա դեռ խոսում էր, ուրիշ մեկն էլ եկավ ու ասաց, քաղդեացիները երեք գնդերի բաժանված հարձակվեցին ուխտերի վրա ու տարան դրանք, իսկ ծառաներին սրի քաշեցին, միայն ես ազատվեցի, որ քեզ իմացնեմ։ Մինչ սա դեռ խոսում էր, ահա մի ուրիշը եկավ և ասաց, որդիներդ ու աղջիկներդ ուտում և գինե էին խմում իրենց ավագ եղբոր տանը, և ահա անապատի կողմից մի մեծ հողմ բարձրացավ ու դիպավ տան
4 անկյուններին տունը փլվեց ավակներից վրա եւ նրանք մեռան, միայն ես ազատվեցի, որ քեզ իմաստն եմ։ Այս հատվածի մեջ որ կարդացի, ուզում եմ երկու բանի վրա շատ ուշադիր լինենք։ Նախ կրակի եւ երկրորդ հողմի։ Ասում է Աստծուց կրակ եկավ, բայց մենք քանի որ կարդացել ենք սկիզբը, բայց հողը չէր կարդացել։ Չգիտեր ինչ խոսակցություն է եղել երկնքում։ Սատանան այնպես իջացրեց այդ կրակը, որ մարդիկ մարդկանց մտածելակերպով երկնքից իջավ, երկնքից կրակ իջավ եւ կրակը ոչնչացրեց։ Երկրորդ հողմի մասին եմ ուզում ասենք, ասում է հողմ եկավ եւ քանդեց տունը։ Հողմը եւ կրակը, հիշեք ինչ ասոցիացիա ձեզ մոտ գալիս։ Պենտեկոստեն, Սուրբ Հոգին մեծաձայն հողմով եկավ եւ կրակների լեզուները բաժանվեցին նրա վրա։ Ահա այսպես Սատանան կարողանում է արհեստական, չգիտեմ ինչ բառ ասեմ, Սուրբ Հոգի ասեմ, Սուրբ Հոգու շնորներ ասեմ, Սուրբ Հոգու երևույթներ ասեմ, տարածել եկեղեցիների մեջ, բայց ի տարբերություն Աստծո կրակի եւ Աստծո հողմի, այս հողմը սպանում է, այս կրակը ոչնչացնում է։ Մինչդեռ Աստծո կրակը ապրեսնում է եւ Աստծո հողմը նոր կյանք է տալիս։ Բայց մենք այս բաները չենք տեսնում, չենք հասկանում, որովհետև մեզ տալիս է Սատանան առաջարկում է փոխարինողներ, Սուրբ Հոգու փոխարինողներ, ինչպես ամբողջ աշխարհի մեջ տարածված է կեղծ բաները, չէ՞, ասենք ենթադրենք սա Adidas-ա, բայց Adidas չի, չգիտեմ ինչա, ենթադրենք Adidas-ա, սա իսկական Adidas-ի փոխարեն Սատանան, ու Սատանան չէ, այս աշխարհի մարդիկ, այս աշխարհի իմաստունները լիքը կեղծ Adidas են արտադրում եւ ծախում են։ Այո, այսպես ուտելիքի մեջ էլ, ամեն ինչի մեջ, կեղծ, կեղծ, կեղծ բանը շատ է աշխարհում։ Եվ ցավոք սրտի այս կեղծ բանը նաև շատ է հոգևոր աշխարհում։ Մենք տեղափոխվենք մեկ ուրիշ տեղ, որպեսզի տեսնենք այս երևացող հրաշքների մեջ, երևացող բաների մեջ միշտ չի, որ Աստծո գործն է։ Եղիայի պատմությունը լսեք։ Եվ մի քարյարի մեջ մտավ ու այնտեղ գիշերեց, եւ ահա տիրոջ խոսքը նրան եկավ ասելով. Եղիա, այստեղ ինչ գործ ունես։ Եվ նա ասաց. Զորքերի Տեր Աստծո համար մեծ նախանձախնդրություն ունեցա, քանի որ Իսրայելի որդիները լքեցին քո ուխտը, քո զոհասեղանները քանդեցին եւ քո մարգարեներին սրով սպանեցին, եւ ես, միայն ես եմ մնացել, ու իմ անձնել են փնտրում, որպեսզի վերացնեն։ Նրան ասաց. Վեր կաց ու լեռան վրա տիրոջ առջև կանգնիր։ Վեր կաց, լեռան վրա տիրոջ առջև կանգնիր։ Ահա Տերը ասում է մեզ. Լեռան վրա կանգնիր, Հիսուս Քրիստոս ժայռի վրա կանգնիր, եւ Տերը պիտի այցելի մեզ։ Եվ Տերը անցավ, եւ տիրոջ առջև մեծ ու ուժգին հող լեռները քանդեց եւ ապարաժները ջարդուփշուր արեց, բայց Տերը այդ քամու մեջ չէր։ Տեսեք, հող, ապարաժները ջարդող, բայց Տերը այդ քամու մեջ չէր, այդ հողմի մեջ չէր։ Քամուց հետո երկրաշարժ եղավ, բայց Տերը երկրաշարժի մեջ չէր։ Երկրաշարժից հետո կրակ եղավ, բայց Տերը կրակի մեջ չէր։ Կրակից հետո մեղ ու ցածր ձայն լսվեց։ Ես հրեական բնագրից թարգմանած ուսեր եմ, բնականաբար ես հրեական չգիտեմ, այս հատվածը գրել եմ, ինչ ա գրած այդտեղ։ Գոլս տոնկայ ճշինի, նուրբ լռության ձայն լսվեց, բարակ լռության, չգիտեմ դա ոնց ա։ Այո, այդտեղ մեղմ ու ցածր ձայն են թարգմանել, կարելի ա։ Ահա Աստծո ձայնը երկրաշարժի մեջ չէր, այդ կրակների մեջ չէր, այդ թողմերի մեջ չէր, բայց ինչի ա Աստված հողմ տալիս, կրակ տալիս մեկ-մեկ, ինչի ա բաներ տալիս, անհավատների համար, հավատացյալներիս այս բաները պետք չի։ Մենք պետք է կարողանանք լուր մնալ, որպեսզի Աստծո այդ մեղ ձայնը լսենք, սրտի հետ խոսացող ձայնը։ Եվ Եղիան, Սուրբ Հոգով լցված լինելով, անմիջապես հասկացավ, որն է Աստծո ձայնը։ Ինքն էլ էր տենց մարդ, հողմով, կրակով, բան սենց, բայց Աստված հանդարտացրեց իրան, խաղացրեց եւ իր ձայնը լսեց, լվեց, յուրահատուկ ձայն, յուրահատուկ ձայն, որից հետո Եղիան ուրիշ բան դարձավ։
գրվածը որ Եղյան ծածկեց իր երեսը եւ այլն եւ տեսնում ենք որ երբ որ խաղաղվեց լսեց Աստծո հրամանները վերջում Տերը ասեց շատ դարդ մի արա ես դեռ 7000 հոգի մարդ ունեմ որ բաղին չեն ծառայել այո երբ որ կարողացավ այդ հանդարտվել լսեց այդ մեղմ ձայնը եւ կարողացավ իմանալ իրական ճշմարտությունը ոչ թե այն ճշմարտությունը որ իր կարծիքով ինքը տեսնում էր իր շուրջ բոլորը բայց այ հա սա ուղղակի ես միասին կարդացինք որպեսզի տեսնենք որ միշտ չի որ Սուրբ Հոգու նշանների նման նշանները Սուրբ Հոգուց են միշտ չի որ մարգարեությունները նույնիսկ եթե կատարվեն Աստծո կողմից են միշտ չի որ մեր կարծիքով աստվածային այցելությունը Աստծո է պետքա շատ զգուշ լինել պետքա ճանաչել Աստծո ձայնը պետքա հասկանալ ընկալել Աստծո խոսքը եւ ահա տեսնում ենք այս բոլոր բաներից հետո Սատանան ասում է նորից Տերը ասում է որ տեսար Սատանա լավ ուշադրություն դարձրեցիր իմ հոգու ծառային սա արդեն երկրորդ գլխից եմ կարդում երկրի վրա նրանից ավելի կատարյալ եւ ուղիղ աստվածավախ ու չարությունից խուսափող մարդ չկա այսինքն այն ունեցվածքը որի պատճառով Սատանան ասում էր որ դրա համար է հոբը պաշտում այդ ունեցվածքը ոչնչացավ նույնիսկ իր երեխաները ոչնչացան մեռան բայց նույն բանը նույն վկայությունը Տեր Աստվածը տալիս է հոբի մասին կատարյալ եւ ուղիղ աստվածավախ չարությունից խուսափող մարդ իրանման չկա երկրի վրա նա դեռևս իր կատարյալության մեջ հաստատուն է մնում թեև դու ինձ համոզում ես որ նրան զուրտեղը կորստյան մարդ մատնեն Սատանան ինչպես ասում են մեր սուրբ հայրերը շատ լկտի է ինքը չի հանգստանում իշքան պարտվում է նորից հարցակվում է իշքան պարտվում է նորից հարցակվում է ինչեւ որովհետև ինքը մի նպատակ ունի որ աստծո զավակներին քցի հավատիկյանքից եւ ուրեմն դժոխ անանի չի հանգստանում ասում է չէ վերջը գիտեք հոբը հիվանդացավ մեծ ցավերով խոցերով պատվեց եւ այլն բայց ինքը դեռևս Աստծուն իր մտքի մեջ փառաբանում էր, չէր հասկանում ինչ է կատարվում, բայց վստահում էր Աստծուն։ Եվ ինչ անում Սատանան։ Օգտագործում է իր ամենամտերիմ մարդուն, կնոջը։ Սա հայտնի բան է, Սատանան շատ հեշտ է կնոջը օգտագործում հավատացյալի դեմ։ Կիններ էր հավատացյալ, նա չի որ կինը անհավատեր։ Եթե կինը եւ երեխաները հավատացյալ չլինեին, Աստված այդպիսի վկայություն չէր տա հոբի մասին։ Այն ժամանակ նրա կինը ասաց. «Դու դեռ քո կատարյալության մեջ հաստատ ես մնում, անիծիր Աստծուն ու մեռիր»։ Տեսնում ենք Սատանան արդեն կարողացել է շշնջալ կնոջ ականջի մեջ. «Այսքան տարի ու՞մ էր պետք ձեր հավատացյալ լինել, այսքան տարի ու՞մ էր պետք ձեր հավատարիմ լինելը»։ Այս չէր վերջը։ Ես չի ձեր Աստվածը, այս թույնը կամաց-կամաց կաթացել էր հոբի կնոջ մեջ եւ կինը խոսած ինչպես Եվան Ադամի հետ։ Հերիքա ասում է, անիծիր Աստծուն, անպատվիր, մահացիր դրանից հետո։ Բայց հոբը նրան ասաց, մի անմիտ կնոջ պես ես խոսում, սա էլ է ցույց տալու, որ կինը հավատացյալ էր, չի ասում դու անմիտ կին ես, անհավատ ես, բան ասում է դու անմիտ կնոջ պես ես խոսում, այսինքն խոսում ես անմիտ կնոջ պես, բայց դու անմիտ կին չես, էլի հոգևոր լուրջ իներ, բայց հոգևոր լուրջ մարդիկ էլ կարան Սատանայի մեր նման մարդկանցա Սատանան խափել, այնպիսի մարդկանցա խափել, շատ զգուշ պետք է լինենք։ Աստծո ձեռքից միայն բարիք ենք ընդունելու, չարիք չենք ընդունելու, այս ամենի մեջ հոբը իր շրթունքներով չմեղանչեց։ Կարող ենք ասել փառք Աստծու վերջ բան, բայց այստեղ գալիս է ամենադժվար փորձությունը երևի թե։ Հոբի հավատացյալ ընկերներն են գալիս։ Հոբի երեք բարեկամները, իր հավատացյալ ընկերները, լսեցին հոբի հետ կատարվածների մասին, եկան 12-րդ տան մեջ, ասում են, երբ հեռվից աչքերը բարձրացնելով տեսան, չճանաչեցին նրանց, անճանաչելիորեն փոխել էր այս տառապանքը, հիվանդությունը, այս ամբողջ ողբերգությունը հոբին փոխել էր, անճանաչելի է դարձրել նրան, եւ ձայները բարձրացնելով լաց եղան, այսինքն այն աստիճանի
ծայրահեղ ծանր վիճակ էր հոբի մոտ, որ հավատացյալ իր անկերները լաց եղան։ Ամեն մեկը իր պատմությանը պատրելով դեպի երկինք իրենց գլուխների վրա հող ցանեցին։ Սա ողբի ցավի ամենամեծ արտահայտությունն էր արևելքում, որ հնարավոր էր պատմությանը պատրելը գլուխների վրա հող լցնելը եւ այլն։ Նրա հետ 7 օր ու 7 գիշեր գետնի վրա նստեցին։ Ոչ ոք նրան որևէ խոսք չասաց, քանի որ տեսան, թե նրա ցավը որքան սաստիկ է։ Այս հատվածը, այս հավատացյալ ընկերները հոբի մի հանճարեղ մի բան են անում։ Ինչպես ասում է ավետարանը, լացողի հետ լացում են։ Եվ 7 օր նստում են եւ չգիտեն ինչ խոսան։ Չգիտեն ինչ խոսան, որովհետեւ փլվելա իրանց պատկերացումները Աստծո հավատացյալ լինելու մասին իրանց պատկերացումները։ Հոբը, որ ամենահավատացյալն էր այս վիճակում, ի՞նչ ասեն։ Կամ Աստված անարդար է ըստ իրանց պատկերացումների, այդ մարմնավոր պատկերացումների, կամ այստեղ ուրիշ բան է կատարվում, Հոբը կամ էլ մեղավոր մեկնա, բայց իրանք գիտեն, որ մեղավոր չի, բայց ի՞նչ անեն։ Չգիտեն ինչ անեն, ճիշտ են անում, լուրը են անում։ Մենք հանդիպել ենք այսպես ողբերգությունների։ Անձամբ ես մի քանի անգամ, որ չգիտես ինչ ասես, արդյո՞ւ եղբայրն ա մահացել, որդին ա մահացել, ես ինչն ա մահացել։ Մի անգամ այսպես մի մեծ ողբերգություն էր կատարվել մեր հավատացյալներից մեկի հետ, գնացինք իրանց տունը, որպեսզի մխիթարենք, բայց իրոք խոսալու բան չկար։ Գնացինք, այս մարդը, որի հետ այս ծանր մեծ ողբերգությունն էր կատարվել, մտանք ներս, բարև բան, նստանք եւ ինքը սկսեց խոսալ, քանի որ վառվում էր սիրտը, ստեղել ենք տեսնում, այս 7 օր լռությունից հետո Հոբն է սկսում խոսալ, վառվում էր մարդու սիրտը, ծանր ողբերգություն էր ապրել եւ ապրում էր դեռևս, խոսաց, վերջում էլ ասեց, դե ասա Վարդան եղբայր, ասի ինչ ասեմ, դե ասմա եկել ես խոսա, ասի ես չեմ եկել, որ խոսամ, եկել եմ քո կողքը նստել, բաներ կա, որ պետք չի խոսել, պետք է նստել, եւ չխոսալը շատ ավելի ճիշտ է որոշ դեպքերում, քան ստեղ խոսելը։ Ահա այս հոբի ընկերները հələ որ ճիշտ բացին իրանց, բայց տեսնում ենք, որ մինչև այսպես հետո խոսակցությունը գնում է, շարունակվում է, հիշում ենք այս բաները, ինչ են խոսում, եթե չեք կարդացել հոբի գիրքը, կարդացեք, շատ հետաքրքիր խոսակցություն է գնում, եւ ինչ որ խոսում են այս հոբի հավատացյալ ընկերները, ինչ որ ասում են, լրիվ ճիշտ են ասում, լրիվ ճիշտ են ասում, բայց հոբը այսպեսի մի պատասխան է տալիս իրենց, լսեք ինչ ասում։ Ահա այս ամենը տեսել է իմ աչքը, ականջս լսել է ու հասկացել, ձեր իմացածը ես էլ գիտեմ, ես ձեզանից պակաս չեմ, հիրավի խոսելու եմ ամենակալի հետ, ուզում եմ Աստծո հետ դատ վարել, սակայն դուք ստեր եք հնարում, բոլորդ անարժեք բժիշկներ եք։ Սա 13-րդ գլուխն է հոբի գրքի, ուրեմն խոսում են, սաղ ճիշտ են ասում, հոբը ինչ, հոբը այդ ամեն ինչը լսելով, ընդեղ վիճաբանություն ա գնում, խոսակցություն ա գնում եւ այլն, հոբը այդ լսելով ինչ ասում, ասում ա ինչ որ դուք ասում եք, ես էլ գիտեմ, ես ձեզնից պակաս չեմ, այսինքն այդ գիտությունով այդ ինչ որ դուք ասում եք, այո, ճիշտ եք ասում, հոբը ինչ ա ուզում ասի, ուզում ասի ես իրավիճակում ձեր ասածները դատարկաբանություն է, Աստծո խոսքը, որ իրանք մեջ էին բերում այդ իրավիճակում, անիմաստ խոսք էր, դուք ասում անիմաստ մարդիկ եք, անարժեք բժիշկներ եք, եկել են մխիթարեն այդ ողբերգությունը ապրող մարդուն, ինչ էին անում, Աստծո դեմքն էին փրկում հոբի ընկերները։ Մի բան, որի կարիք Աստված երբեք չունի, Աստված ոչ կարիք չունի, որ մենք իրան արդարացնենք կամ իրա դեմքը փրկենք, հոբի ընկերները դրանով էին զբաղված, փոխանակ մխիթարեին հոբին, ասում էին դու հաստատ մի բան արել ես, Աստված չի կարա բան լինի, իրանց արդարության այդ նույն սատանայի բանից մտքերի մեջ կար, այդ խափեությունից, այդ մարմնական մանկամիտ հավատացյալներ էին, ասում էին եթե դու հավատացյալ լինեիր, ճիշտ հավատացյալ լինեիր, քեզ հետ այս դժբախտություն չէր պատահի, ես էին ասում էլի,
կարճ ասած։ Քանի որ պատահ է լա, ուրեմն Աստված էլ արդար է, Աստված չի կարա սխալվի։ Եթե Աստված արել քեզի, ուրեմն դու ես մեղավոր։ Սա ուրեմն անհավասարակշիռ հավատացյալի մտքեր են։ Դրա համար մենք տեսել ենք մարդկանց, որոնք այդ դժբախտությունը պատահում կամ ուրանում են Աստծուն, կամ ասում են «Էս է Աստծո կամքը»։ Այո, էս է Աստծո կամքը։ Եվ ինչ ասում Հոբը այս հատվածում։ Ահա այս ամենը տեսել է իմ աչքը, ականջս լսել է ու հասկացել։ Ձեր իմացածը ես էլ գիտեմ, ես ձեզանից պակաս չեմ։ Իրավի խոսելու եմ ամենակալի հետ, ուզում եմ Աստծո հետ դատս վարել։ Դուք ստեր եք հնարում, բոլորդ էլ անարժեք բժիշկներ եք։ Երանիթե բոլորովին լուր մնայիք, և դա ձեզ իմաստություն կհամարվեր։ Այսինքն այդ 7 օրվա լռությունը իմաստուն բաներ էլի, այդ պահվածք էր Հոբի ընկերների կողմից։ Երբ որ սկսեցին խոսալ, ասված ստեր եք խոսում, չնայած ամեն ինչ ճիշտ էին ասում, բայց ստեր էին խոսում, որովհետև այդ իրավիճակում այդ դա արդեն Աստծո խոսք չէր։ Դա գիտեք ինչ էր, դա Աստծո խոսքը որպես լոզունգ օգտագործել, այսօրվա բառերով ասած, լոզունգներ էին ասում։ Երբ ենք մենք Աստծո խոսքը որպես լոզունգ օգտագործում, երբ որ օգտագործում ենք առանց հասկանալու ինչ ա դրած, մեջ ենք բերում Աստծո խոսքը առանց հասկանալու ինչ ասում Տեր Աստվածը ասի, երբ որ օգտագործում ենք ոչ տեղին, ահա տեսնում ենք, թե առանց հասկանալու էին խոսում, որտեվ չգիտեին ինչ ա կատարվել երկնքում, թե ոչ տեղին էին խոսում, այդ մարդուն մխիթարության խոսքեր պետք դրե։ Այո, մեղադրանքներ էին կարդում, որ անմեղ էր այդ մարդը։ Նաև լոզունգներ են օգտագործում ծասկելու համար, լոզունգներ են օգտագործում Աստծո խոսքը որպես լոզունգ են օգտագործում մեր սխալները, մեր և հիմարությունը ծասկելու համար։ Սուրբ Օգոստինոսը ասում է մերոնք, այսինքն հավատացյալները, մերոնք մեկ-մեկ այնպես բաներ են խոսում, իմացող մարդիկ հազիվ են ծիծաղներս զսպում։ Այսինքն, գիտեք, այսօրվա մեր հավատացյալները, մանավանդ հայերս, համ բժիշկ ենք, համ ֆիզիկոս, համ քաղաքական գործիչ, համ ասֆալտփռող, համ տիեզերական, ամեն ինչից գիտենք, ամեն ինչ գիտենք, մենք ամեն ինչի պատասխանը գիտենք, և խոսում ենք, մարդիկ լսում են, ովքեր այդ ոլորտի մասնագետ են, ծիծաղում են մեր վրա։ Ես որ փոքր էի, պատմեին, ոնց են քորոցով սատանա բռնում, քորոսն ու սատանան անցան, այսօր էլ չիպեր են կոխում մարդկանց մեջ։ Ու տարածում են հավատացյալները, սենց ախմախ բաներ, կներեք արտահայտությանս համար։ Հետո որ իրանց ասում ես, եղբայր, ինչ որ հիմարություն են անում, ասում ես հիմար մի եղի, բանը Աստծո խոսք են օգտագործում, ասում են Աստծո հիմարը աշխարհից իմաստուն ավան, բայց այդ կոնտեքստում տենց ա գրած, այն ինչ որ գրած Աստծո հիմար, լավ էլ իմաստուն են, այսինքն ուզում ասի Աստծո խաթր ուրացի քո իրավունքները, քո ունեցվածքը եւ սա է աշխարհի մեջ հիմարություն համարվում, խաչը վերցնելը, խաչի մասին ա խոսում Պողոս առաքելը, սրանք խաչը շպրտել են մի կողմ, լավ էլ իրանց օգուտը գիտեն ես աշխարհի մեջ, կամ գիտենք, ինչ են ուրիշներին խոսում, լավ էլ գիտենք ոնց ապրենք ես աշխարհում, բայց որ Աստծո հոգևոր բաների այդ մեջ հիմարություն ենք, ասպես հիմարը, ասում է Աստծո հիմարը իմաստ, ասա լոզունգ էլի, ճտտստում են մարդու երեսին։ Մեկ էլ սրանման բաներ, կարող ենք Աստծո խոսքը որպես լոզունգ օգտագործել գիտնական երևալու համար։ Անտոն Անապատականը մի օր աղոթք անում Տեր Աստծուն, ասում է Տեր Աստված, ինչի այսպես ես աշխարհի մեջ, տեսնենք, որ ոմանք երիտասարդ են մահանում, ոմանք ծերանում են, ոմանք անհավատ են մնում, որանք հավատացյալ, ոմանք աղքատվում, ոչ, այդ ինչ-որ կատարվում է այս աշխարհի մեջ, ինչի՞ է այսպես, ինչի՞ է այսպես կատարվում այս աշխարհի մեջ,
Մեզ որ հարցնային Աստվածաշունչը կբացեինք ցիտատներով կբացատրեինք, չէ՞, որը որից հետո է։ Բայց շատ հաճախ Աստված չի պատասխանում մեր հարցերին։ Մենք այնքան հպարտ ենք, չենք կարա չպատասխանենք։ Մենք ամեն ինչ գիտենք։ Երբ որ մեզ հարց են տալի, մենք պետք է պատասխանենք։ Միջդեռ Աստված չի պատասխան, Աստված ասում է Անտոն, այդ քո գործը չի։ Դու քո մասին մտածի, քո դարդը լացի, այսպես ասած, այսօրվա խոսքերով ասած։ Մենք ամաչում ենք պատասխան չունենալ, բայց Աստված չի ամաչում։ Շատ հաճախ Աստված չի պատասխանում, այո։ Շատ հաճախ, բայց մենք գիտենք բոլոր հարցերի բոլոր պատասխանները։ Մարաշում տարիներ առաջ աղանդավոր մի տղա Եհովայի վկայ էր, այս նոր տարվան դե խմել էր, բան չափահանցել էր, դուսեր եկի, այդպես հարբած փողոցներում շրջել էր, շատերը տեսել էին, շատ հարբած էր եղել էլի, գիտակցությունը կորցրած համար էր, և հանդիմանել էին հաջորդ օրը, ասել էին, ախպեր, դու ավետարան ես կարդում, հավատացյալ ես, ոնց ես տենց հարբ է, ասել էր, ավետարանում գրած է, կերեք խմեք, վաղը մեռնել կա, ճիշտ էր ասել, ավետարանում տենց բան կա գրած, բայց դա դրա մասին է, այսենց ենք մենք օգտագործում Աստծո խոսքը որպես լոզունգ, այդտեղ որ գրած է, ակրաս ուղիղ դրա հակառակի մասին է, այդ խոսքերը որ գրված է, բայց դա մեզ ինչ, կարևորը որ վերանները ծեփենք մարդկանց և գիտնական երևանք, և բան է երևանք, բոլորը ասեն մալադեց, հաղթեցիր, մեխեցիր և այլն։ Հիմա տեսնենք Հոբը ոնց էր խոսում, երբ որ խոսում էր, ահա Հոբը վկայում այն իր մասին, 29-րդ գլուխ, 9-րդ տուն։ Նա 7-ից կարդանք, երբ դարպասից քաղաք էի մտնում, աթորս դնում էի հրապարակում, երիտասարդները ինձ տեսնելով թաքնվում էին, իսկ ծերերը ոտքի էին ելնում ու կանգնում, այսինքն մեծ մարդ էր էլի, շատ թակավոր էր, մեծ բան ուներ, հարգանք և պատիվ ուներ, իշխանները դադարում էին խոսելուց ու ձեռքերը դնում էին բերաններին, ազնվականները ընդհատում էին իրենց խոսքը, նրանց լեզուն իրենց քիմքիներ կպչում։ Ինչ ա վկայում Հոբը այստեղ։ Երկու բան ա վկայում Հոբը։ Նախ ինքը այնքան ճշգրիտ և լավ էր խոսում, որ ոչինչ ավելացնելու կամ պակասեցնելու չկար, այսինքն շատ դիպուկ և ճշգրիտ էր խոսում տվյալ իրավիճակում, լոլոներ, ճառեր չէր կարդում, ավելացնելու և պակասեցնելու բան չկար, դրա համար բերանները փակում էին։ Սա մեկ։ Երկրորդ ինչ ա վկայում Հոբը, իշխանները դադարում էին խոսելուց, իրենց ձեռքերը դնում էին բերաններին։ Ինչու ա մարդը ձեռքը դնում բերաններին։ Ձեռքը Աստծո խոսքի մեջ գործունեություն ա նշանակում, գործ։ Դե նրանք տեսնում էին, գիտեին Հոբի կյանքը, իրանց գործերը Հոբի արածների համեմատ այնպիսին էր, որ նրանց թույլ չէր տալիս խոսել։ Հոբի արածները, Հոբի գործերը տեսնելով, իրանց գործերը թույլ չէր տալի, որ խոսեին Հոբի ներկայությամբ։ Ինչ թե ասեին, 3 հոգու կերակրել ենք, Հոբը 3000 էր կերակրել, և այլն, այսինքն խոսալու բան չկար։ Ահա այսպիսին էր Հոբի խոսքը, այսպիսին էր Հոբի կշիռը, եթե ուզում եք իմանաք, այսպիսին էր Հոբը։ Եվ այս 3 իր հավատացյալ ընկերները, վերջում էլ 4-րդն էլ ամիանում, անպատվում են, որպեսզի փրկեն Աստծո երեսը, փոխանակ Հոբի նման տեսնեին, ես ինչ ա կատարում, ազնիվ լինեին, քննեին։ 38-րդ գլխից Տերը խոսում ա Հոբի հետ, և բարեր կա, նախադասություններ կա, որ ճշգրիտ համընկնում ա իր հավատացյալ ընկերների խոսքերի հետ, ուղղակի բարը համընկնում, բայց ի տարբերություն իր հավատացյալ ընկերների, որ սպանում էր այդ խոսքը, այս խոսքը, որը նույնը, բարերը նույնն են, կրկնվում ա բարացի, ես ձեզ վստահեցնում եմ, սա կյանք տվեց Հոբին և նոր հորիզոններ բացեց, նոր բարձրության վրա դրեց, ինչի գիտեք, որտեվ նախ դիպուկ էր այդ խոսքը, տեղին էր այդ խոսքը և Սուրբ Հոգով էր խոսում Տեր Աստվածը, ոչ թե ուղղակի հանդիմանում էր Հոբին, Աստծո հանդիմանությունը կյանք ա տալիս, կյանք։ Ո՞վ է դա, որ անգետ խոսքերով մթագնում է խորհուրդը։ Խորհուրդ կար, գաղտնիք կար, այս գաղտնիքն էր ուզում Հոբը իմանար, և այդ խոսքերը, անմիտ խոսքերը, անթատ խոսքերը մթագնում են այս խորհուրդը, չեն թողում, որ մարդը Աստծո խորհուրդը հասկանա։ Մեր այս քարոզները, մեր խոսակցությունները, մեր ավետարանի, այսպես ասած, հասկանալը իբրև թե շատ հաճախ մթագնում են Աստծո խորհուրդը,
Մենք ստանդարտ պատասխաններ ունենք ստանդարտ դեպքերի վրա։ Այո, սա պետք է, բայց խորհուրդներ կա, որ պետք է հասկանանք, պետք է խորանանք Աստծո խոսքի մեջ, բայց մենք շատ հաճախ մեր խոսքերով մթագնում ենք։ Քառասունի չորսը կարդա։ Հոբը ասում է, ահա ես նվաստ եմ, քեզ ինչ պատասխանեմ, ձեռքս դնում եմ բերանիս վրա, նույն բանն է։ Ինքը համեմատվելով իր ընկերների հետ, իր հավատացյալ եղբայր քույրերի հետ, իր ժողովրդի հետ, ինքը ամենամեծն էր։ Հենց որ Աստծո հետ է հանդիպում, ասելու բան չունի, իր գործերը արդեն առաջ չեն գալիս, ձեռը դնում է բերանի վրա։ Աստծո գործերը, Աստծո հրաշքները և Աստծո խոսքերը ոչնչացնում են հոբի մարդկային իմաստությունը, նույնիսկ եթե որպես հավատացյալ։ Սա է, երբ որ հավատացյալը հանդիպում է Աստծուն, Եսայի մարգարեի պես, ասում է, «Վայ ինձ, շրտունքներս պիղծ են, ժողովրդի մեջ եմ»։ Երեմիան, երբ որ հանդիպում է Աստծուն, ասում է, «Ես մանուկ եմ, ես փոքրիկ եմ»։ Երեմիան է, որ մոր որովայնից էր ընտրված։ Ահա այսպես է Աստծո հետ հանդիպումը։ Սա է խորհուրդը, որ Աստված ինչ էլ իմանաս, Աստված բաներ ունի քեզ հայտնելու, եթե լուր մնաս իհարկե Աստծո առաջ։ Քառասուն երկուսի, տաս երկուսի, տաս երեքը կարդանք։ Հա, այսպես, լավ, կարդանք, հետո կասեմ։ Տասից կարդամ, լավ։ Եվ Տերը գերությունից ազատեց հոբին, իր բարեկամների համար աղոթք անելիս, նաև Տերը հոբին բոլոր ունեցվածքի կրկնապատիկը տվեց։ Այստեղ Տերը մի հատ հետաքրքիր վկայություն է տալիս, ասում է, հոբը, իմ հոբ ծառան, չնայած ինքը հանդիմանում է հոբին, բայց այդ իր ընկերներին ասում է, իմ հոբ ծառան շատ ավելի ճիշտ խոսաց իմ մասին, քան թե դուք։ Իրանք, որ փրկում էին Աստծո դեմքը, շատ վատ խոսացին։ Հոբը, որ պայքրիվ էր անում Աստծո հետ, շատ ավելի ճիշտ էր խոսում, որտեղ հոբը չէր ուզում համաձայնվեր սատանայական, կրոնական այդ մտածելակերպին, որ իր ընկերներն էին առաջարկում։ Հոբը վստահում էր Աստծուն, որպես ճշմարիտ Աստված։ Այս ընկերները այս հոբի կեսի-կեսի-կեսն էլ ունեին, ուրանալու են երևի Աստծուն, բայց ինքը էս ամեն ինչը տարավ և ուզում էր Աստծուց լսել պատասխանը, երբ որ լսեց, փառավորեց և ասեց, ահա, ես լսել էի քո մասին, բայց հիմա իմ աչքերն են տեսնում քեզ, տեսեք ինչ մակարդակի բարձրացրեց Տերը հոբին։ Ասում է, երկրկնակի ավելացրեց, դե 14,000 ոչխար, 6,000 ուղտ, սրանք կրկնակի են, ինչ որ ուներ հոբը, 1,000 զույգ ես, 1,000 մատակեշ ունեցավ, և նրան 7 տղա և 3 աղջիկ ծնվեցին։ Սա այնց երևի 15 կամ 20 տարի առաջ, համլետ եղբայրը սերտողություն էր անցկացնում, մենք երիտասարդ էինք, մեկը ես երիտասարդ տղայի, նորահավատ էի, և ինքը հարց տվեց այն ժամանակ, ասեց, ինչի է, կրկնապատիկ ավելացրի ունեցվածքը, բայց ինքը 3 աղջիկ 7 տղա ուներ, նորից 3 աղջիկ 7 տղա ունեցավ, կրկնակ 6 և 14 չտվեց։ Ճամփեց տուն, որ գնանք մտածենք գանք, գնացինք մտածեցինք եկանք մյուս սերտողությանը, հարցրեց նույն հարցը, ոչ մեկս չգիտենք պատասխանը, ինք ասեց, որովհետև հոբի աղջիկները և տղաները չէին մահացել, կենթանի էին, երկնքում էին կենթանի, այս երկրորդ որ տվեց, սա կրկնակի դարձավ, այսինքն Աստծո առաջ մեռած չկա, Աստծո առաջ բոլորն են կենթանի, սա հոգևոր խորհուրդ է, որ հոբը հասկացավ, մնացածը հասկացան, ցայցեր չգիտեմ։ Լավ, բայց այսքան ժամանակ խոսում էինք մարմնավոր չլնենք, հարստության համար չլնենք, բայց ինչի՞ է տվել այս հարստությունը կրկնակի հոբին, իր շրջապատի համար։ Շրջապատը, ոնց որ կարդացին գաղատացիների թղթում, տենց պատկերացում ուներ, հոբին պետք չէր արդեն։ Հոբը ունեցվածք ուներ, հետո աղքատացավ, առողջություններ, հիվանդացավ, ինքը Աստծուն չուրացավ, բայց շրջապատի համար, այդ իրանց մտածելակերպի համար, իրանց այդպես Աստված միշտ խոսում է մարդուն իրան հասկանալի լեզվով, կրկնակի օրհնեց հոբին, որ շրջապատը տեսներ, որ սա անեցք չի, սա օրհնություն է, հոբին արդեն պետք չէր, հոբ ուներ են, ինչ որ ուներ, Աստծուն էր տես, Աստծուն տեսնողը լումա, ինչ է պետք իրան այս աշխարհի համար։
բայց շրջապատի համար պետք էր, ինչպես Պողոս Առաքյալը Գաղատացիների թղթում ասում է, որ մեն ժամանակ մանուկ էիք, աշխարհիկ էիք, աշխարհիկ սկզբունքներ ունեիք, բան, այդ մանուկ ժամանակն է, աշխարհիկ ժամանակն է, մինչև որ մարդիկ այսօր, որ Հիսուս Քրիստոսն է մեզ հետ խոսում, այդ աշխարհիկ ժամանակավոր, այդ մարմնավոր բաները թողենք և հոգևորի ձգտենք։ Աղջիկներից մեկի անունը Էմիմյա էր, երկրորդինը Կասիա, երրորդինը Կերեն Հաբուկ կոչեց։ Եվ ամբողջ երկրում հոբի աղջիկների պես գեղեցիկ կանայք չկային, ու նրանց հայրը նրանց ժառանգություն բաժին տվեց նրանց եղբայրների հետ։ Եվ սրանից հետո հոբը 140 տարի ապրելով տեսավ իր որդիներին և իր որդիների որդիներին մինչև 4-րդ սերունդը։ 140 տարի, 2 անգամ 70, այսինքն։ Այո, սա հասկանում եք ինչա, չէ՞, ինչ խորհուրդ ունի։ Եվ հոբը ծերացավ ու օրերը լրացած մեռավ։ Համլետ եղբայրը մի հարց էլ տվեց, որ այդ այս 15 տարի, 20 տարի չէին գտնում։ Այս անունները աղջկերքի ինչի ա նշված և այլն։ Բայց քանի որ ժամանակը վերջացավ, գիրքս հատուկ բերել էի, որտև գրքիս մեջ էի գրել դրա պատասխանը, երևի 15 տարի դրանից հետո գտա, ոնց գտա, հայրերի գրքերը կարդալով գտա, ինքս ինչ չեմ գտել, մենք շատ մեծ հարստություն ունենք, ուղղակի ցավոք սրտի, եթե ռուսերեն չգիտենք, անգլերեն չգիտենք, հայերեն համարյա թարգմանություն չկա կամ շատ վատ թարգմանություն է, ցավոք սրտի չենք կարողանում օգտվել, այդպես թեթև սոլիկ գրքերից ենք օգտվում այսօրվա, և այդ իրանց մտածելակերպը, իրանց հոգին, իրանց այդ գրքերի միջոցով, երկերի միջոցով, չգիտեմ ինչերի միջոցով, մեր այս առաքելական հիմքերը խալխլում է շատ անգամ, այո, բայց մեր Սուրբ Հայրերը ամեն ինչ առաքելական մտածելակերպով, Սուրբ Հոգու մտածելակերպով են մեկնել։ Լավ, լսենք Լևոնին և կարդանք, իզուր բերած չլնեմ գիրքս։ Հիմա կարդում եմ հայրերից, մի քանի հայրերից ես հարցի պատասխանը, ինչի ա հոբի աղջկանները նշում և ինչ ա այդ անները նշանակում։ Կարդում եմ, լսեք, երբ որ հոբը Աստծո հրամանով ազատագրվեց ողբալի ցավերի և դժբախտությունների գիշերից, խավարից, տեսավ անվերջանալի ուրախություն և հանգստություն լուսավոր ցերեկը, լուսավոր օրը, դրա համար առաջի աղջկա անունը Էմիմյա դրեց, որ նշանակում էր առավոտ, տիվ, լույս։ Երկրորդինը Կասիա, որովհետև հոբը այն ահավոր չարչարանքների գարշահոտության փոխարեն, որին նա համբերատարությամբ դիմանում էր, ստացավ վերին շնորների անուշահոտությունները, ելից 30-24, Սաղմոս 45-8, Եզեկիել 27-19։ Երրորդ աղջկա անունը դրեց Կերեն Հաբուկ, կամ Կերեն Հաբուկ, չգիտեմ, եղջույր ծարույրի, ծարույրը այդ էլի տենց ինչ-որ կոսմետիկական բան էր, դը թագավորած 9:30-ում է գրած սրա մասին, Երեմիա 4:30, Եզեկիել 23:40, հունարեն բարիքների առատություն, իր քաջության և համբերության համար Աստված արդեն այս կյանքում գունավորեց, գեղեցկացրեց հոբի կյանքը։ Էմիմյա թարգմանվում է նաև աղունիկ արաբերեն, այսքան Սուրբ Հոգու շնորներով և այո, և բանով պատեց։ Եվ հոբի 7 որդիները խորհրդանշում էին Սուրբ Հոգու 7 պարգևները, որ առաջանում են մեր մեջ որպես պտուղ։ Այս 7 հոգիները, հոգիների այդ պարգևները, պտուղները մենք գիտենք, Եսայի մարգարեության մեջ է գրած, կարծեմ թե որ թղթի մեջ է գրած, Եփեսացին էին ուղված թղթում է գրած ես 7 բաները, Աստծո Վախի հոգին, ուրեմն իմաստության հոգին և այլն։ Նաև սա տարբեր հայրերից մեջբերումներ եմ ես անում, 3 աղջիկները, 3 ուրեմն առաքինություններն էին խորհրդանշում, հավատը, հույսը, սերը և այլն։ Պլյուս նաև հայրերից մեկ ասմա 3-ին գումարած 7, հավասարը 10,
այսինքն ամբողջ պատվիրանները սա ցույց է տալիս, որ հոբը կատարում էր։ Սա այսպես Համլետ եղբոր հետ տված հարցը, որ այն հարցը ինչ էր նշանակում աղջկա աղջիկների անունները, չպատասխանվեց եւ ինքը պատասխանեց, ես էլ 15 տարի կամ 20 տարի հետո, կոնկրետ չեմ կարող ասեմ, Սուրբ Հայրերի տարբեր գրքերից ես գտա եւ իմ ուրախությունը չափու սահման չկար։ Հուսով եմ այս ուրախությունը ձեզ հետ կիսվեցի, թող փառավորվի ամենասուրբ երորդությունը Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Ամեն։